Հունիսի 15-ին 15-րդ անգամ Ռուսաստանի նախագահն ուղիղ կապի միջոցով պատասխանել է ռուսաստանցիների հարցերին։ Տեղեկատվական կենտրոնում հավաքված հարցերը գերազանցել են 3 միլիոնը։ 4 ժամվա ընթացքում ամեն րոպե դրանց են գումարվել 2000-ը։ 4 ժամում Պուտինը պատասխանել է 80 հարցի։ Ուղիղ միացման սկզբում Պուտինը ներկայացրել է Դաշնության հիմնական խնդիրներն ու ձեռքբերումները, ընդգծելով դրական միտումները։ Рекордно низкая инфляция за всю новейшую историю России. Երեք եռամսյակ շարունակ տնտեսական աճ ենք գնացել։ Զարգանում է արդյունաբերությունը, աճում է ներդրումների թիվը։ Նորագույն Ռուսաստանի պատմության մեջ ռեկորդային ցածր է գնաճը։ Հարցերն ուղղվել են Զանգերի, կարճ հաղորդագրությունների, MMS-ների, բջջային հավելվածների, սոցցանցերի եւ Մոսկվան Պուտինին հարթակի միջոցով։ Առաջին անգամ օգտագործվել է OK Live on-line հեռարձակման հավելվածը, որի միջոցով մարտիկ տեսաուղերձ են հղել նախագահին։ Հարցերի մեծ մասը սոցիալ-տնտեսական էր։ Միջազգային օրակարգին վերաբերող հարցերը տեղ չեն գտել նույնիսկ թոփ տասնյակում։ Ռուս-ամերիկյան հարաբերություններում բացասական տրենդի մասին խոսելիս Պուտինն ասաց, որ ռուսաֆոբ միտումները ներքաղաքական լարվածության արդյունք են։ Մենք պատրաստ ենք կարուցողական երկխոսության։ Ռուսաստանցիները հետաքրքրվել են նաև իրենց նախագահի անձնական կյանքով։ Երբ է վերջին անգամ մեկ ամսով արձակուրդ գնացել, հոգնել է թե ոչ, կցանկանար արդյոք հեռանալ պաշտոնից, բացի այդ, մարդկանց հետաքրքրում էր կտեսնեն նոր առաջին տիկնոջը և որտեղից կարելի է գնել Պուտինի սեղանին դրված բաժակից։ Ամեն բան լավ է լինելու, երաշխավորում եմ։ Ինչպես եւ սպասվում էր Մոսկվայում եւ Պետերբուրգում ձերբակալությունների մասին հարցեր նույնպես եղել են, բայց չեն հնչեցվել։ Կանաղազարյան, ժամանակ պատկան։